Շնորհակալություն, պարոն Ղազարյան, հարցեր հիմնական զեկուցողին։ Խնդրեմ, պարոն Ղազարյան։ Հարցը այդքան չի վերաբերվում, ինչու եք այսպիսի նախաձեռնություն արել, այլ ընդհանրապես տեխնիկապես հնարավոր է այնպես անել, որ պարզվի, թե օրինակ քաղաքացին 1991 թվականի սեպտեմբերի 21-ից հետո Հայաստանում եղել է, թե չի եղել, և այդ մարդու անունը ինչու է մինչև հիմա, կամ այդ մարդկանց անունները ինչու է մինչև հիմա ընտրական ցուցակներում։ Այս խնդիրը տեխնիկապես հնարավոր է լուծել, թե ոչ, որովհետև շատ հաճախ, երբ որ այս հարցը բարձրացնում ենք, մեզ ասում են, մենք ինչ իմանանք, այդ մարդը գրանցումից դուրս է եկել, դուրս չի եկել, Հայաստան գալսա, որպես այդպիսին, եթե մարդը, սա հռետորական հարց չի, կոնկրետ հարցը, եթե մարդը Հայաստանում չի ապրել կամ կարող մի անգամ եկել է անկախությունից հետո, այդ մարդը ինչ իրավունք ունի ընտրական օրենսգրքում լինելու։ Շնորհակալություն, պարոն Ազան, երկու մասի թերևս անդրադառնամ ձեր հարցուն, առաջին ինչու եք բերել, որպեսի պետական բյուջեն այլևս չկրի թղթային ծանուցումների այն ահռելի ծախսերը, որոնք կրում է, և արդեն համացանցային փնտրման հնարավորությամբ այս տեղեկությունները հասանելի են։ Զուտ մի օրինակ բերեմ Երևանի ավականու ընտրությունների համար 2023 թվականի պետական բյուջեից այս ծանուցումների վրա ծախսվել է 270 միլիոնից ավել դրամ, այսինքն պետական բյուջեն ահռելի ծախսեր է կրում, որոնք ըստ էության անհրաժեշտ չեն, և մեծամասամբ հետազոտությունները նաև ցույց են տալիս, որ էականորեն չեն ազդում ընտրողների մասնակցության վրա, ընտրողները շատերն էլ նաև այսպես արդեն ավանդույթի ուժով շատերը, որովհետև ընտրական տեղամասերը շատ չեն փոփոխվում, շարունակում են տեղեկացված լինել, թե որտեղ պետք է ընտրեն։ Հիմա մենք այս հնարավորությունները ընդլայնում ենք համացանցային փնտրման հնարավորություններով։ Երկրորդ ձեր հարցին անդրադառնալով, ինչ կապված է 91 թվականի սեպտեմբերի 21-ից հետո եղել է, թե չի եղել, սահմանային էլեկտրոնային կառավարման համակարգը մեր մոտ գործում է 2000-ականների կեսերից, այսինքն կարող ենք ունենալ իրավիճակներ 90-ականների հետ կապված, երբ որ հստակորեն չիմանանք մարդու տեղաշարժի հետ կապված կոնկրետ իրադարձությունը, մինչև 2000-ականների կեսերը, և երկու հանգամանք կարող է լինել, օրինակ անձը կարող է մահացած լինել արտերկրում, և եթե Հայաստանում նրա բարեկամները չդիմեն մահվան վկայական ստանալու համար, այդ անձը կարող է շարունակել մնալ, դրանք քիչ և եզակի դեպքեր են, բայց մենք շարունակում ենք ունենալ, որովհետև բնակչության պետական ռեգիստրում տվյալ անձի մահը արձանագրված չէ, անձը մահացել է արտերկրում, և այդ ինֆորմացիան, իսկ եթե մահացած չի, նրա ընտրական իրավունքները շարունակում են գործել, այսինքն մենք չունենք բացակայությամբ պայմանավորված ընտրական իրավունքի սահմանափակման որևէ կարգավորում, Հայաստանի Հանրապետության համապետական ընտրություններում ընտրում են 18 տարին լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, տեղական ընտրություններում ընտրում են տվյալ համայնքում, ուրեմն 6 ամիս և ավել հաշվառում ունեցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, 1 տարի և ավել հաշվառում ունեցող օտարերկրացիները և փախստականները։ Առնվազն այս պահին ընտրական օրենսգրքի 2-րդ հոդվացի կարգավորումները ունեն նշածս տրամաբանությունը։ Շնորհակալություն։ Արձագանքում եք, պարոն Ազան։ Արձագանքում եմ, բայց ուղղակի բուն թեմայի հետ կապված չի, բայց քանի որ այստեղ եք, շատ ինձ համար կարևոր է, եթե թվին տիրապետում եք, 23 թվականի սեպտեմբերի բռնագաղթից հետո քանի արցախցի է ստացել Հայաստանի քաղաքացիություն, և արդյոք դուք հեշտացված ձևով չեք ուզում տրամադրել քաղաքացիություն ընդունելու այդ կարգը։ Շատ բարի, մենք ամսի 30-ի դրությամբ, ես ասեմ, ունենք 4300-ից ավել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց քաղաքացիության դիմումներ, շուրջ 3000-ը արդեն ստացել են, 2900-ից մի փոքր ավել, արդեն Հանրապետության նախագահի հրամանագրերով նրանց շնորվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, այստեղ մի կարևոր նկատառում ուղղակի պետք է հաշվի առնել, անչափահասները չեն դիմելու քաղաքացիության, որովհետև
ծնողն է, այո, անձնակի փոփոխությամբ անչափահասը դառնում է ծնողներից հետո։ Չէ, ծնողներից հետո, ծնողների շնորհումից հետո, զուտ անձնագրի փոփոխությամբ, այսինքն մենք քաղաքացիության պրոցեդուրա որպես այդպեսին անչափահասների նկատմամբ չունենք, ինչ վերաբերվում է դյուրացված կարգին, ասեմ, որ արդեն իսկ գործում է դյուրացված կարգ, քաղաքացիության մասին օրենքով սահմանված 90 աշխատանքային օրը, մոտավորապես 4 ամիս գործում է մեր ստանդարտի պարագայում, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց պարագայում հիմնականում միջինում գործընթացը տևում է 2 ամիս, կարող է շատ եզակի դեպքեր լինեն, որ մի փոքր ավել ձգձգվի, միջինում տևում է 2 ամիս, երկրորդ էական հանգամանքը, որ մենք այս համակարգի գոյության պատմության ընթացքում ընդհանրապես այդպիսի բան տեղի չի ունեցել առաջին անգամ են կիրառում, բոլոր տարածքային մեր ստորաբաժանումները մարզերում ընդունում են քաղաքացիության դիմումներ և դա էականորեն ավելացնում է և արագացնում է գործընթացը, գիտեք, որ օտարերկրացիների կամ փախստականների պարագայում ստանդարտ մենք ընդունում ենք կենտրոնացված միգրացիա և քաղաքացիության ծառայության գլխամասային գրասենյակում, բայց մենք հնարավորություն ենք ստեղծել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար դիմելություն ապահովել մեր տարածքային բոլոր ստորաբաժանումներում, հնարավորինս նաև արագացնում ենք գործընթացները, եթե օրինակ ունեն մենք խնդիրներ ծննդյան վկայականի ԿԿԳ-ի հետ, աշխատանքային կարգով արդարադատության նախարարության մեր գործընկերների հետ աշխատում ենք այդ խնդիրները արագ ձևով լուծել։ Շնորհակալություն։ Այլ հարցեր հիմնական զեկուցողին չկան։ Խոսքը փոխանցեմ հարակի զեկուցող Տիգինդավոյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, պարոն Ղազարյանը մասին ներկայացրեց, ելենք քննարկել նախագիծը և իրապես շատ կարևոր է զուտ պետական բյուջեի